Ağavur can esor. Hunvari 10-ը 2022 թվականի հունվարի 10-ը մենք ազնավուրի հրապարակով կերտանք դեպի պոլիգոններ, այս փողոցյանը Շեդրինը, Սալտիկո Շեդրինի անունով էլի. Այսօր ծունկ ու քաղաք եստիկ կա, տարածքները դինը տարածք է էլի, այսինքն նախտեն եմ նկարել, բայց թե այս կողմերը կորցում էի, որոշեցի այս էլ քանդոցք է, այսպես բան մոմենտում լինական շատ չատկար հեմի կիչծել է, նսիք դեպրոցն է, ինչ է կրած Գյումրու ակադեմիական վարժարան, այստեղ առաջ ուրիշ դպրոց էր, ակադեմիական վարժարան է բերել այստեղ, դուրս է գալիս, որ մեր սարանքները չմեռնին, մեր սարանքներով գազի գրասենյակի կողմեր էլ ընկել ստեպի. Այս տարից է մերը կանել ծուրկ չէ ժողորդ, այս բողոգելու չունինք, բայց ծուններ պետք է, առան ծան չէ եղնի էլի, տաշտերնոր ծուն չէ գավ, պատկերացնեք ինչ ողբերգական վիճակ եղնի բերշկի հետ, այս էլ Ռաձիկի ստոմատոլոգիան, իմացա այդ մարդը մողացել է Ռաձիկան, չիտեմ, գիտեք, որ տարվել է նագանի ստոմատոլոգներից է, կորոնայիս մարդը մերել է, աստված հոգին լուսավոր է, անես է Շեդրինը երևի էլի, Սալտիկով Շեդրինը չեսիք, Շերբինը, Պարիս Եվդակիմովիչ Շերբինը, երկրաշարժից դուժազների պերկարական և ինչ է կան աշխատանքները, կազմակերպել է երկրաշարժից հետո պերկարական աշխատանքները, որտեղ մենք Շեդրին այդ փողոց էլ ունենք, Սալտիկով Շեդրինի, այսիք փաստորեն Շերբինը, շարժից հետա այս մարդը ինչ-որ իրա ներդրում մի ունեցել երբ պրգարական աշխատանքների, ինչ ժողովուրդ էլ նայեք լստեղ, ինչ ողբերգական վիճակի, ուրիշ փողոցի անուն է տակը, հելա ուշադիր նայեք կարտակը, ինչ փողոց է, ացուցանակ չեն ունեց է, վայ ես ձեր, ինչ ընեմ ասել,
Վերից կապուտ ներկով Ոայ ես ձեր Ձեր գոնե ներգեին Գոնե սիպտակ ներկով փչեին Նորից ներգեին Սենք դուք պատկերացնեք կչե ինչ Ես դաժե չեմ կրնա այդ բարը գտնի Մարդկանց բնութագրելու համար Սենք ով ես աշխատանքները կազմ Ենող ինչ ես կրնա մեղադեր Ենող ին Սելեն ստիս վերու տեղտիր ես ներգարսիք փչերել է Կազմակերպու ուրեմն ուժելի Այդ կան ողբերգական է վիճակ եղար մի քանիմ կիլո ներք չենք ունեցե Ես էլ Այվազովսկու փողոցն արեք Այվազովսկու փողոցով մտնինք քանիմ կիլո ներք չի եղել Սիտտոք որ այդ ծուցանակները խո ինչքան պետք է անի խո 100 ադել ծուցանակ է անի քանիմ լիտր ներք փչեն նոր է դիկավը մենք վերից այն հին ծուցանակի վերից դերեք կաբուտով այ Դե խնդրելու բան չէ որ դեմ ինչ կարելի ես էլի ես Կազմակերպողին եք ես ախպեր ջան ներք չունիմ ենք տանից եմ այդ ներկը բերել այս վերևից այդ ներկի փողը ուտելով վիճել եմ վար Այվազովսկի 3 ու բագերինը չի կային էլի Եսիմ է, նորկսը ովտը եսիմ, ասիկ ստոմատոլոգիայի դեմի մասն է, մարդը տերը հետ սարկեց, լավ կենաց, Այվազովսկու փողոցը մինչև վերջ չէ մեշտանք թե ծառինք ես ներպանցքը Երեք ծառինք ես ներպանցքով Մի համարիմ ներպանցք կեղնի եմի առաջի երկրորդ Նոր տարուց հետո կարելի ես էլ սիկ առաջի ձյունըն է քաղաքն ստավ Դաշտերը կա, դաշտերը Մարդիկ Առանցին է ես տարի դյանա եկը Ադերազմից հետո մեր սրդի ընդրած գերագույն գլխավոր հրամանատարը չի կրնա Դաշտերին ջուր մատակար է, ջուրն ինչ եղավ չի դեն Մի շատ մարդ կրնասի մի ջուրն է ինքը տարավ բան Բայց մի գիտեք ինչ ընտանիքի մեջ միշտ էլ այդպես է Պատասխանատուն ընտանիքի ղեկավարն է Ղեկավարը իրավունք չունիսելու ես չկրնացա չի դեմ Ուժը չի պատե, խելքը չի պատե, չի դեմ ես այդպես կմտածեմ Թե պրովակացիա է, թե ջուրը պրծավ ընդերքների, թե ցամաքյան աղբյուրները, թե ինչ կեղնի, որ գյուղացին էլ մարդ իրա բերքը չէր էլ կուզե։ Տանջանքով շատ մարդիկ վարքով վերցնեն, պետությունն էլ խրախուսեքը, չէ կսե։ Պետությունը խրախուսեքը, որ դուք ես իմ հայգիներ հիմնեք, ես են եկենենեք, մարդիկ էլ հավատալով այդ պետության խոստումներին, Վարկ վերցնեն, վարկ Տոգոսների տակ կնեն Հետո է պետությունը կսե Կներեք չստացվավ Ու տարբեր Ես արգումենտներ գպեր Հելի մեջ բերումներ Ինչի չստացվավ ու կսկսվի էլի Հետ չստացեն լավոյելու պատճառները Եո, ստեղ դուք պիգի հաշկիս մենք Երևիտը չկրնանանք Առաջերտանք Ես էր, հեմի երորդ տարյատ, տասիրեք երորդ տուն, երորդ չարկ, ա,
Անդերության մատնված վիճակ էլ է։ Պանության հույսին։ Այդ պանությունն է, մետեղը մանձրև կուտա, ինքան կուտար բերքը խոդիկ։ Մետեղը մի երաշտ է, մետեղը կարգուտ է։ Չորը վերջը վերջը պետության աջակցությունը լի տեսնի էդ գյուղատան տեսության պես պահվող ազնավորությունն է։ Չկա։ Այդ աջակցություն նսազներ նես խնդելու բան է, էլի մեկ-մեկ ցույց կուտան տելևիզորով նայսկը ենք խոսքի մե ավտոմ ու դաբրենի են բերեք գյուղին, ամեն մարդում մեր մեշոքն բան կհասնի, պրինցիպի դի գեղած չեղած մեր հաշիվ է, էլի մարդը դաշտը ցանել էդ մեշոքն ինչ, բայց հին հայկական ավանդություններից է իրանց տալ, էլի մարդիկ իրանց ծանոթ բարեկամներին, ով որտեղ նստած են, եպ անում կերնը թրծն է, փախծն է, կապմակերվ է, տանինգը դո էլի լավեր կոնե հասնի գյուղացուն, շատ անգամ թալան վիգը ու վաճար վիգը, վերավաճար վիգը գյուղացուն, հաշվետովության մեջ ներկայացնենք, որ մենք սկան գյուղատնտեսության, օգուտ, դո չգիտեմ ինչ, օգնություն, սա դի տիրոշ մերը, չէ, կան, չես կրն ասեմ միանշանակ, ինչ որ կսեմ ես, լապշեք, կյանքում կոմպրոմիսի մարդ եմ, էլի ես գիտեմ, որ միանշանակ ցանկացած թադողություն, դիք, ֆաշիզմի բնութագրություններից մեկն է, բայց մենք խոսանք թե մեծամասնությունը բնական է, որտեղ էր կան, որ մարդիկ իրանց պարտականությունները բարեխրջորեն կկատարեն, ինչ որ կազմակերպություններ կան, անարարգելի փաստ է, բայց մեծամասնությունը, ով որտեղ նստի, այնտեղ լապ է, էլի ու այդ լապողները քննադատենք մյուս լապողներին, լավ էլի, եկանք այս շենքերը Վազգե Սարգսյան, այսինքն Լենինգրադյան փողոցի շենքերն են, հետևի մասից էլի այդ կողմից մոտեցանք, լանք Լենինգրադյան ուղիղ գեոֆիզիկայի շենքի վրա, հետաքրքիր շենքի վրայի գրաֆիտի, հայ կանայք պարում են, ցեկոր ես կսեի տաղանդավոր նկարը, շարժումը, ձևը, շորերը, գույները, հալաց այս էլ թազը այդ ծիրան սուպերմարկետն է, կամերա սրպեցի, սաղ ծանոդել էր, նիկ մտած է լուսերը չանջադեցին, իշեք է ենց ուդում ու տարների մարդիկ, կիշերը ժամ 11-ին 12-ին լուս կուտայի մեր ժամով երկուս, ու այդ մոմենտին կյանքը կսկսվիր, սա զարթնենք, մամաները ճարկեպեին, տո ես իմ լևա ասնվա, սա այդ քանին վաղթվա մեջ պտի է նսի, ես մի ադամ բանգը հիշեմ, անգամ սամալատով թերնիմ գա, այդ վաղթերն էր էլի, ուսվաստա, մա մերեխա էր քնած, մամայի գիրգը, դե սամալատն էր պարձրծավ, ես երեխեն զարթնավ, դե բնական սամալատի մեջ լույսեր էր միանանգը, ձե զարմացած մամային կսի, մամ լույսեր է տվել էր, տարածքը վաճառվում է 320 քառակուսի մետր,
Մարդկային հիշողությունները հիշողությունը շատ կորջ է ու հետաքրքիր հատկություն ունի մարդը ցավը տանջանքը տառապանքը շատ շուտ կմորանա ու իզբիրացնի հիշողությունն էլի մարդը լավը կը միշտ չի դեսին չի դաժե ասենք մարդը որ վատ հարևան կունենա տարիներ կանցնին չէ քսիստե մարդը հա վադեր բայց մարդը կամ դու քմի բոլորդ երկրից գնացել եք ու համոզված եմ որ մեծ ամասնությունը լավորից չի որ գնացել է ինչ որ իրավորանք ցավ տարաբանք է կապրել չէ եթե ոչ դուք ձեր ծնողներով որ ձեզի բերել են այստեղ ես ձեր ապրած երկրները բայց տարիներ են անցել 10-15-20 ծիմիրազևի փողոցը դե տարիներ են անցել ու այդ տառապանքը մոռացվել է ավելի շուտ մեղմացել է չի մոռացվի բնական է ու երկրի կոնչը երկրի կարոտը գերակշռեցի որովհետև դու կյանք եք ապրել այստեղ մի ամբողջ կյանք շատ քիչ մարդիկ կան որ ասենք թե քե հեռացել են ու ասեն ես իմ բոմբել տարակի մենք այդ երկիրը չենք վերադառնա մենք այդտեղ բան չունենք խոսքի երկիրը երկիր չէ դե այդպես մարդիկ էլ կան ու իրանց էլ պետք է հասկանալ ու չքլանգել որովհետև մենք քլանգող ազգ ենք սիրենք կամեն ինչում քլանգել առանց Վերլու ձելու դու ինչի այդպես վիրավորել առանց հասկանալու ամագարտակ ամագարտակ ասկի շատ հանգիստ կարելի է վիրավորել ու երբ որ պատասխան վիրավորանք կստանանք անկախ ամեն ինչից սկսենք կներենալ վիդիցելի պատումայեցի հետաքրքիր հատկություն է չէ ենթադրենք մարդը կերտա խանութ անտաշ կամ վատկերբով մեկին բանում կհարցնե խոսքի աջարողին էլ իր հերթին չոր կպատասխանեն ու դուքը նեղենաս թե ոնց թե դերը մի անդամ քու խոսածիդ նա է շարադրած նախադասությանը նա է վելիդ նա է հակածետ պատկերածրածետ կերտությունը դաստիրագությունը դու չիտեմ էլի Ու նկատել եք, ես դաժե նկատել եմ հետաքրքիր մի բան, փողոցով կերտած։ Ինչ փողոց է, ինչ ներբանցք է, մտնենք այդտեղ։ Գելեք մտնեմ։ Հա, ինչ կսեի։ Ռուսկին նկատել եմ, որ փողոցով կերտած, ու ճամպապ դիտա, ավտո մի ադամ ճամպատա, չէ։ Լավ ավտոները թանգմուծ ավտոները ավելի հաջող ճամպուկուտան առաջի շարք ավելի հաջույքով ու շատ անգամ դեմքերին գնայես ու ժվիդով կանստես ենք ծխած ճարտած անկապ ավտոների շոֆերները այդ մարդիկ դեղ մենք չենք քնարգի մարդու սոցիալական վիճակը ոչ է հարստությունը ժողովուրդ ջան ձեզ ճիշտ հասկացեք ամեն մարդ ունի իր ու չափը ապրելու արարելու քնելու մենք խոսանք երևույթի մասին ասենք մարդը կրնա ցխած ավտո ու դրուք ասենք ենթադրենք դու մերսեդեսով գերտաս ինքը ու ճամպենը իրանն է ու գցենք որ իրանն է նիֆիգա ինքը կյանքում քեզի քիզի չէ ես տապորնի մի ադամ դեմք գենե ու կերտա որովհետև իրա պատկերացումների աշխարհում ոնց դե դու լավ ավտոյով կերտաս իրանն էլ քիչ հնոդ է ճամպեն էլ իրան է դե զարկ դե տղա է զարկ մի ադամ էլ իր ավտոն է սարկես էլի չի դեմ եթե դուք էդ փորձը չունիք ես անձամբ
աշխարհի տարբեր երկրներում ես եմ ծեսի, ոչ միայն Հայաստանում եղել եմ ու այդ բանը մենակ Հայաստանի առանձնահատկությունն է։ Դե մնացած երկրների մեջ քո քշած այդ ավտոն ու ճանապարհային երթևեկության կանոնները իրար չառնչվող բաներ են։ Դեռ կա ենթադրենք վեժլիվեստ։ Այստեղ չկա, քիչ է հանդիպում սպես-սպես եմ։ Ինչ կան ավտոն ճարտած, փչացած, ծխած կեղնի, ենկան միջի նստած մարդը կադախի կեղնի։ Երևի թե դիք չի վերաբերվի Երևանի մենակ, որտեղ այնտեղ մի քիչ հագարակ է, չգիտես ինչի, մարդը մտածե գոր, ենթադրենք թե այսօր մեր Երևի մեր 7-8 տարի առաջ որ Երևան եկա, մի անգամ մի բարեկամիս տունը, եղբայր, այս ինչ փողոցներ են, ինչ են ես, ոչ են է մտնիս, չգիտես, գնանք մտնինք մոլորվինք։ Հասկանում եմ առաջ էր տանք երեկ Երևի, ինչ կպատմեի, բանը Երևան սաղալ լիկը լավ ավտոներ կան բան մարդիկ, նա այսքը ոչ, ճիշտ է Երևան շատ սովետի քանդման հետ սովետական ավտոները քիչացել են, բայց լավ ավտոներ քիչ կան, լավի նկատունիմ թարմ, իսկ հիմնական մասը 7-8-10-15 ավտոներ, ենք թամթած ավտո վաբշե քիչ կա, կարող եմ 5% եղնի մարդկանց համար, եթե ավտոները Ժիգուլիից դարձել են, մենք Volkswagen, Mercedes, BMW, Audi, Ford, իրանց պատկերացնում ենք լավ են։ Այդ մարդիկ, որոնք որ լավ ավտոսելով հասկանանքը պրոստ են ամենը ավտոյի շիլդիգի փոփոխություն, նայեք ուրելանք, շատ հետաքրքիր նրբանցքեր։ Չենենք օրերտանք երևի որողության պերտանք, Քոտայիսյան ենք եկե, եթե վարերտանք չնեմ, արիս տեղ կեղնի որ եթե վրանք, ենենք, տեկ հելեք ելնենք Վազգեն Սարգսյան ու բարիշնենք, սարանքներն որ մտնենք սավսեմ խջջվինք, մեր մարդիկ սենք կարն են, մատում սենք 7-8 տաստարվա ավտո, առաջի հերտին ինչ որ կենեն, ոգսեն պերվին ձել են, ավտո միան պալիրով կա են էլ, ներկը թարմասնել, ծարապ կեկը վերասնել, վարերը պալիրով կա են էլ, սալոնը խիմ չի սկատալ պան, մեկ Chrysler գքշեն, կամ ես չեմ ուզես են BMW Mercedes էլի, դիկ արդեն Հայաստանում BMW Mercedes-ը Ժիգուլու պես է, եկուզ եպ Mercedes-ը տաստարան ու բայց Mercedes-ը, ու բնական է այդ մարդը ճանապարհին էլ դիդիտ պդիտ անընդհատ իրա կյանքի երազանքը կատարվել է, ճանապարհ էլ չի տա, շատ անգամ կենյոն շարքով կանգնած կեղնից, մեկ եմ գուկա հետևը կանգնիկը ու դեռուկ են հարցին, դե եղբա իր խոսքի, ինչի ես տեղ կանգնել, մեմ ամենտը մեր ապճան, մտնի մեր խանութը դուսկա, ասենք իրար նկատմամբ հարգալից վերաբերմունքի բացակայություն, Կարեն Թերմերճյան 69, բայց այդ նույն մարդիկ էլի անձնական դիտումներից ասեմ, միլիցեքնով կայնություն ենք է, ես վզերը ծեռած դուսկու կա մի անգամի, ու սկսենք է բազարանել, որ հնարավորության սահմանների չապով, կամ շտրաֆը քիշտան, կամ չդեմ ինչ են է, են ու կդոր մարաշ տուխըտ հազար էրել է, դիդիտ, տո ես իմ հոցքիցը տվայնոյ անցնել, ճրծնել, բան ես, ոնց եղա, որսպես փոփոխություն եղավ մարդու մեջ, կամ խոպան տեղը գնայես, խելոք,
Բույնապաշտ։ Կամ թենք Եվրոպան գտեսնից, Եվրոպայում եկել է իր համար։ Էսիմ սավախ կենե, ցեղ կենե։ Եվրոպացիներին գպայ։ Ես չեմ ուզել ավելի ծանր տաներ ասեմ, բայց այդ մարդիկ կենեն այն, ինչ որ Հայաստանում չեն ունենում, դրուք զապատլոյը հանգարց մարդիկ չիմանան, էլի։ Եթե եղբայր այդպես է ցանկացած աշխատանք հարգանքի կարիք ունի ու հարգանքի արժանի է հաստատ, կապ չունի թե դու ինչ կենես, ցեղ կենես, թե էսին եվրոպացի ինչ որ 100 տարեկան կնկա եղունգները կկտրես ու փող կառնես ու տանես ընտանիքդ պահես, հալալյան քեզի, բայց եղբայր որ կուկաս քու երգիր այդ, ու այդ քու երգերի մեջ էլ մարդիկ կաբրին չէ, որոնք որ այս երգիրը կպահեն, իրանց աշխատանքը կենեն, դոմիկը քանդեն, ասֆալտ կենեն, ռեմոնտ կենեն, դու չդեմ ինչ ու տրող, դու ոսկի եկել ես մի 10,000 դոլարանոց ծխած ավտոն ես առել ու ճերվեր, ուրեմն այդ քու ճակատագրի դու արժանի ես, ոչ թե դիք սլուչայն ես թե էլի, սածս ինչ է ժողովուրդ ջան, ամես տեղ եք էլի, եկեցի կամերան միատ մեմ ապրեն, որդև ամեստությունը կեղեց կասնեք է մարդկանց, չատ հաջող Երևան քշեսկը մեկ է հետևից դիդի, դեմից դիդի, կողքից դիդի, նավելի ու պրոպքի մեջ կանգնած, պատուհանների չծրած բարձր երաշտություն, ու ամենաց հավնենոր այդ երաշտությունը լսեսկը հենք պատերազմից հետո որ ազգը սուկ կաբրի, սկի իրա համար պոխեր, ժողովուրդ ջան, մեր այս նկարահանումները փաստագրական ֆիլմ չեմ կրնասել, բայց փաստագրական տեսանյութից ես վերջերս կամաց-կամաց վերազվինգը վերլուծականի, ու հիմնական այդ վերլուծությունը մեր ազգի պարքերի մասին է, ու շեշտեմ գետ իմ պատկերացումս, ես չեմ կրնա հաստատեմ կամ ստիպեմ, որ իմ կարծիքս վերջին ինստանցիայի ճշմարտությունն է ու բոլորը պարտավոր են այդ ճշտին հետևեն, ինչն որ կենեն հայ ժողովրդի մեծամասնությունը դիալոգի ժամանակ, երկխոսության ժամանակ, ենք դիք դիալոգ չէ, վերազվիգը մոնոլոգի, ու հլը փորձես իր այդ չհամաձայնելիս, այ պապուսպաս պստեշնամանած կհետ է, ուբես հորելի կրգնեմ գես, ինչ որ կսեմ ես հրոլիկների մեջ, դիկ իմ ազնական տեսագեց է, իմ ազնական աշխարհահայացքներս են, որոնք կարելի ասել տեղ ունին մարդկանց, հարյուրավոր, հազարավոր հայերի աշխարհացանկի, աշխարհահայացների ցանկի մեջ, դուք կրնաք համաձայնելի կամ չհամաձայնելի, ժողովուրդ ջան, եկանք Ենին գրածյանի զգաք չէ կամերան միանգամից ծենադիկը, Ենին գրածյանի այս մասը գեոֆիզիկայի թազաշենքի մոտ, ինչպես էր մեր քաղաքն այսօր, կգին ու կգին բոլորիդ նոր տարի մեղին շնորհավոր, ապրիկ առողջ,
երկու խաղաղ խաղաղություններից են ընտանիքների աշխատավայրի ձեր հոգու մեջ ձեր խերջի մեջ ու մեր հայրենիքին մեր երկրին որովհետև առանց մեր երկրի ցանկացածս ազնից սկսած վերջացրած ձեզնով ու վարչապետով ու վերջի հավակարարով ու հեսիշ գիտեմ լոտչիկով սաղասել կսենք որ ճիշտ է առանց Հայաստանի մենք ոչինչ ենք բայց շատ քչերը գիտակցեն այդ բարերի կարևորությունն ու խորությունը լավ մնացեք չայ խմեք չմարսիք Շիրակից եմ հեռին չեկաք գոնե ոսկի աշնանը արեք ոսկի աշնանը չեք կա գոնե արտևորին արեք արտևորին չեք կա գոնե կարուն արեք արեք ամենայն բարիք բոլորիդ Ու միշտ նոր հանդիպումներ եթերում